Ողջույն, Արմինես Հեռուստաընկերության եթերում հաջողության բանաձևն է։ Թատրոնում, կինոյում և հեռուստատեսությունում նրանց դերն ամենակարևորներից է, մեծապես նրանցից է կախված աշխատանքի որակն ու հետագա հաջողությունները։ Բայց որքան նկատելի են նրանց ստեղծագործությունների թերություններն ու առավելությունները, այնքան ավելի աննկատ ու խորհրդավոր են հենց նրանք, մարդիկ, ովքեր մշտապես կադրի հակառակ կողմում են կուլիսների ետևում։ Խորհրդավորությունը պահելու համար նրանց անունը չեն քասի, բայց հաղորդման ընթացքում կներկայացնենք այս մասնագիտության ամենագեղեցիկ և հետաքրքիր կողմերը։ Դե ինչ, հետևեք մեզ և միասին կբացահայտենք հերթական հրաշալի մասնագիտության հաջողության բանաձևը։ Ռեժիսորն այն մարդն է, որը ղեկավարում է թատրոնի, կինոյի կամ հեռուստատեսության ստեղծագործական աշխատանքները։ Ռեժիսորներն ունեն բազմաթիվ պարտականություններ, և դրանց գրագետ իրականացման շնորհիվ կարող են ստեղծել արվեստի իրական գործեր։ Առաջին ռեժիսորներն ի հայտ եկան թատերական բեմադրիչների հետ միասին։ Առաջին անգամ նրանց մասին հիշատակվում է Դալի Բարարանում որպես դերասանների ղեկավար և ներկայացման հեղինակ, բայց ռեժիսուրա հասկացությունը մտել է մեր կյանք 19-րդ դարից։ 20-րդ դարում ռեժիսուրան սկսեց զարգանալ նաև կինեմատոգրաֆում, բայց պետք է հիշել, որ այս արվեստի արմատները մնում են թատրոնում։ Մեր օրերում բեմադրող ռեժիսորներին ենթարկվում է մի ամբողջ ստեղծագործական թիմ, ըստ աշխատանքի բնույթի որոշում է մասնագետի դերը։ Թատրոնի ռեժիսորը գրում է բեմում յուրաքանչյուր կետի և դրա վրա շարժման մասին։ Դա կարևոր է հատկապես, երբ բեմի վրա միանգամից մի քանի դերասան պետք է լինի։ Ռեժիսորը հետևում է նաև դերասանների արտաքին տեսքին, լուսային էֆեկտների ստուգումը նույնպես իրականացնում է ռեժիսորը։ Մենք այժմ գտնվում ենք կուլտուրայի ֆակուլտետում, որի դահլիճում ռեժիսորները փորձ են անում, և ես ուզում եմ գնալ և պարզել, թե ինչպես է անցնում նրանց փորձը։ Հալա, իսկ ես խորհուրդ չեմ տա, որ խանգարես փորձը, ռեժիսորները չեն սիրում, երբ որ խանգարում են իրենց փորձը։ Ամեն դեպքում ես համարձակորեն կմտնեմ ներս։ Բարև ձեզ, Տիկին Հովանիսյան։ Ոհ, բարև ձեզ։ Կարող եմ ձեզ մի քանի հարց տալ։ Փորձ ունեմ, չեմ կարող։ Խնդրում եմ, սպասեք։ Լավ, ես պահը չեմ կարող ընդհատել։ Դու չգիտես, Բարիս, որ ես պահը աննարին եմ ընդհատել։ Այդ արձումն է, ես զգուշացրել եմ, բայց ինքը ռիսկի գնաց։ Չնեղվեք, բայց սպասեք, խնդրում եմ։ Լավ։ Ռեժիսոր պրոֆեսոր Այիդա Հովանիսյանի կյանքը հենց մանկուց կապված է բեմի և թատրոնի հետ։ Նա դպրոցական տարիներից հաճախում էր Հայ Ֆիլմ կինոստուդիային կից կինոդերասանի ստուդիա՝ Դմիտրի Կեսայանցի արվեստանոց։ Ապա Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի ռեժիսորական ֆակուլտետում Ռաֆայել Ջրբաշյանի կուրսն ավարտելուց հետո վերապատրաստման մեկնեց Մոսկվա Թատերական արվեստի պետական ինստիտուտ։ 1975 թվականից աշխատել է Երևանի երիտասարդական փորձարարական թատրոնում, Փոսի թատրոնում, որպես բեմադրիչ։ Աշխատել է նաև հեռուստաթատրոնում, Երևանի Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում, որպես բեմադրիչ։ 2007-12 թվականները եղել է մանկավարժական համալսարանի հեռուստառեժիսուրայի, հեռուստալրագրության և օպերատորության ամբիոնի վարիչ, 2012-ից ռեժիսուրայի ամբիոնի դասախոսը։ Պրոֆեսորը բեմադրել է բազմաթիվ ներկայացումներ, բազմաթիվ հրապարակումների հեղինակ է, արժանացել է մի շարք մասնագիտական պարգևների, իսկ ցեղասպանության 101-ին նվիրված նրա դանթեական 15 բեմադրությունը, որը պատրաստել էր իր ղեկավարած հեռուստառեժիսուրայի կուրսի հետ, ներկայացվեց արտերկրում արժանանալով բարձր գնահատական։ Ինչպես արդեն հասկացաք, այսօր խոսելու ենք ռեժիսորների մասնագիտության մասին, իսկ մեզ հետաքրքրող բոլոր հարցերի պատասխանները կստանանք մանկավարժական համալսարանի ռեժիսուրայի ամբիոնի պրոֆեսոր Այդա Հովանիսյանից։ Նորից բարև ձեզ։ Ողջույն, ողջույն։ Տիկին Հովանիսյան, ինչից է սկսվում ռեժիսորի աշխատանքը։ Ամբողջ հարցը նրանում է, որ ռեժիսորը ասածը ոչ սկսվում է, ոչ վերջանում է։ Նա միշտ պետք է լինի քեզ հետ, քո մեջ, և ընդմիշտ, որովհետև ռեժիսուրան դա
գիտություն է, դա ճաշակ է, դա փիլիսոփայություն է, դա գիտելիքներ են, ինտելեկտ է, և այսպես կարող եմ ես շարունակել։ Ամենում կա ռեժիսուրա։ Մասնագետները, ովքեր ցանկանում են դառնալ ռեժիսոր, ընդունվում են այս ֆակուլտետ, ինչից են նրանք սկսում, ինչ են ամենաառաջինը սովորում։ Ես կարծում եմ, որ ինձ մոտ ամենայն դեպս այդպես է, որ պետք է այնպես անել, որ նրանք սիրահարվեն այս իրենց ընտրած մասնագիտությանը։ Սիրահարվելու համար տարբեր մեթոդներ կան, մանկավարժական, տարբեր ռեժիսորական մոտեցումներ կան։ Հիմնականներից մեկը ես գտնում եմ, որ ուսանողը ռեժիսուրայի դասին 5-10 րոպեից ավել չպիտի նստած մնա, որովհետև նրանք հոգնում են ցավոք։ Տեսական հատվածը պիտի ավելի քիչ տեղ զբաղեցնի դասընթացի ժամանակ, քան գործնականը, բայց հաշվի առնելով, որ նրանք տեսականորեն էլ մերկ են, ոչինչ չգիտեն, այստեղ գալիս է օգնության մեր օնլայն շփումը նրանց հետ, որը կարծում եմ շատ մեծ օգուտ է բերում ուսանողներին, որովհետև այն նյութի վերաբերյալ, որ մենք պետք է խոսենք դասաժամին, մենք տալիս ենք օնլայն, և օնլայն նաև վերլուծում ենք այդ նյութը, այդտեղ մի քիչ իմ գործը հեշտացավ, ոնցորդ է։ Իսկ գործնականը նրանք պիտի ակտիվ մասնակից դառնան, նրանք պիտի տարվեն այդ պրոցեսով ստեղծագործական, պիտի ստեղծվի այն մթնոլորտը անկաշկանդ, որ ուսանողը չլարվի, չկաշկանդվի, որպեսզի նրա միտքը աշխատի, նրա մարմինը աշխատի, նրա հոգին աշխատի, և վերջապես տեքստ ծնվի, որովհետև մենք գիտենք, իրենք գիտեն առաջի օրվանից, որ տեքստ ասելու համար բեմից ամբողջ մի պրոցես է ընթանում, ստեղծագործական արարման, լսում ես ականջով, տեսնում ես աչքով, իմպուլսները գնում են ուղեղդ, ուղեղից տեղափոխվում է դեպի սիրտդ, վերլուծում է սրտում կատարվում, ցանկություն է առաջանում պատասխանել պարտնյորիդ, այսպես ասած, նորից գալիս է ուղեղդ, այդ ամբողջ միզանսցենը նորից ներքին կատարվում է, նոր աչքերի, տեքստի, շրտունքների արոգանության միջոցով, ինչու չէ նաև ժեստիկուլացիայի, նաև մարմնի պլաստիկայի միջոցով նոր ծնվում է տեքստ, այսինքն ասելիքը կո։ Տեսեք ինչ բարդ գործընթաց է սա, ինչ բարդ պրոցես է, և ենթադրում եմ, որ իրենց համար պետք է լինի հետաքրքիր։ Եվ այստեղ արդեն առաջ են գալիս բոլոր այն էլեմենտները, որը անհրաժեշտ է նրանք իմանան։ Դա ուշադրության էլեմենտն է, դիտողականության էլեմենտն է, շփման, պարտնյորի հետ շփման էլեմենտն է, և շատ-շատ նմանատիպ ըստ Ստանիսլավսկու էլեմենտներ, որը հետագայում մենք նույնիսկ անցնենք Չեխովի էլեմենտները, կանցնենք Վախտանգով, կանցնենք Մերկուրի, դա մեր ծրագրի տեսական հատվածն է, որը ըստիս պետք է ամրապնդվի գործնականով։ Եթե գործնականով սիրելիս չի ամրապնդվում, յուրացումը շատ թերի է գնում, մնում է միայն տեսություն, որը ուսանողի ուղեղում, ուսանողի ընկալմամբ ժամանակավոր է։ Շատ անգամ առաջի երկրորդ կուրսում ես փորձում եմ ինքս բեմադրել և ցույց տալ, ինչպես պետք է մոտենան իրենք, իրենց ապագա դերասաններին, ինչպես պետք է հաղորդում պատրաստեն հեռուստատեսությունում, որևէ հեռուստաընկերությունում, ինչպես պետք է ակնարկ նկարեն, ինչպես պետք է հարցազրույցին մոտենան, եթե հարցազրույց պետք է ռեպորտաժ նկարվի, և այլն։ Այս բոլոր էլեմենտները սկսվում է բեմից։ Որքանով է կարևոր ռեժիսորի համար դերասանի իմացությունը, դերասանի խաղի իմացությունը։ Ուրեմն ասեմ ձեզ, որ չի կարող լինել ռեժիսոր, որը դերասան չի, որովհետև ռեժիսորի ամենավերջի հնարավորությունը դերասանին շարժելը, դա մենք գիտենք, դա ցուցադրումն է, այսինքն ինքը դերասանի փոխարեն տվյալ խնդրի մեջ անցումը իրեն գոյատևումը կատարի, իրականացնի, նոր ասի, եթե դու չես հասկանում, չես կարող քո միջով այդ բոլորը անցկացնել, ուրեմն կրկնիր ինձ։ Ես գիտեմ ներողություն դասախոսներ ռեժիսուրայի, ես Մոսկվայում էլ եմ դա նկատել, երբ ստաժիրովկայի անցնում, երբ ռեժիսորը, դա էլ է մեթոդը, բայց ես դա չեմ ընդունում ինքս անձամբ, երբ ռեժիսորը նստած վիճակում է տալիս խնդիրները, և նրանք պիտի իրականացնեն։ Կարծում եմ դա
պակաս վարակիչ է։ Իսկ ռեժիսորը, դասախոս ռեժիսորը, որ շատ դժվար է, կարող ես լինել հրաշալի ռեժիսոր, բայց մանկավարժ չլինես ռեժիսուրայում։ Այդ ռեժիսոր մանկավարժ ասածը պիտի վարակիչ լինես, վարակես պիտի իրենց, չվարակեցիր կդառնա լեկցիոն ժամ, երբ ուսանողները կարող ուղղակի ննջեն։ Իսկ սցենար գրելը մտնում է ռեժիսորի աշխատանքի մեջ։ Ուրեմն ռեժիսուրան շատ շաբլոն բան եմ ասում, սինթետիկ արվեստ է, ռեժիսուրայի մեջ կա կիբերնետիկա, ֆիզիկա, քիմիա, ուր մնաց ռեժիսորի մեջ պետք է լինի սցենարիստ, օպերատոր, մոնտաժային գործ պետք է փայլուն իմանա, ամբողջը դա ռեժիսուրայի, նա պիտի կարողանա սցենար կազմել և իրեն սցենարը իրականացնել, կյանքի կոչել, նա պիտի կարողանա սցենարիստի հետ աշխատել համատեղ, նա պիտի վաղը մյուսուրը հավաքի խումբ, ստեղծագործական խումբ, համախոհների խումբ, երբ նրանք իրար հետ պետք է անեն նույն գործը, նույն պրոցեսում պիտի թաթախվեն, հետևաբար ռեժիսորը պարտադիր պետք է և սցենարական վարպետությանը տիրապետի, և օպերատորական վարպետի, ես և լույս դնի, ինչու չէ, ամենը ահավասիկ ինչ բարդ և ինչ անչափ հետաքրքիր մասնագիտություն է ռեժիսորական մասնագիտությունը։ Այս դեպքում առաջարկում եմ մոտենանք այնտեղ և ես ինքս էլ հասկանամ արդեն ավելի գործնական ձևով, թե ինչ է իրենից ներկայացնում ռեժիսորան։ Մի քանի րոպեով լինել իմ դերասանուհին։ Իհարկե։ Շատ հաճելի, խնդրեմ, խնդրեմ։ Գնանք։ Գնանք։ Լսիր ու դեղ։ Եթե հանկարծ բեմական բեմի վրա գոյատևելու այդ բերկրանքը դու հիմ աստանաս և չուզես այլևս բեմից իչնել դրանի, չես վախենում։ Ոչ, ես համարձակորեն կմոտենամ դրան։ Եղավ, այդ դեպքում գործիքը դրեք ձեր։ Ես ուզում եմ, որ մենք միասին Ալլային մի քիչ երջանկացնենք, այսինքն տանք հնարավորություն, որ նա հասկանա ինչ բան է բեմական արվեստը։ Դեմ չեք։ Ես դեմ։ Եղա, այդ դեպքում, ուրեմն ընդհանուր կուրսը մի քիչ հետ գնա, խնդրեմ, դուք կլինեք ծառեր, կանգնի Կարին այստեղ, դու այստեղ, դու մի քիչ այնտեղ, Յուրա ջան, խնդրում եմ բերես երկու աթոռ, կենտրոն։ Եվ մեր հնչյունի վրաով է նստած, մի քիչ ետ տարեք, ահա, շնորհակալություն կպցրեք իրար, ուրեմն եկեք ընտրեք, ով, որինքը, առաջ, ուր էի պահկվել, առաջ ընտրեք, ուրեմն հետևյալ խնձի Ալիշկա, ուր է Ալիշկա, այն ինձ մոտ, դուք այգի եսա, շատ գեղեցիկ մեր երևանյան այգիներից մեկը, գալիս եք ժամադրված եք, գալիս եք հանդիպման, խոսեք, թե չեք խոսի ձեր գործը, ինչ խոսեք իրար հետ։ Նստում եք աթոռին, բայց պարզվում է այն աթոռները, որ գրված է Երևան, հիշում եք։ Ուրեմն աթոռը նոր է ներկված։ Դա կլինի մեր հակագործողությունը։ Հասկացաք խնդիրը։ Այո։ Թե դրանից հետո ինչ կանեք, դուք կարող եք իմպրովիզացիայի դիմել։ Խնդրեմ, ամեցեք։ Մի հատ երաժշտություն տվեք, դուք կուլիսներում եք, դուք կուլիս, Ալիշկա կուլիս, Ուլիս բալի, ահ, հիմա ծառերը շարժվում են երաժշտության տակ, դուքի ջեր գնա, այդ Աննա, ապրես, Աննի ջան, ապրես, հրաշալի գործ, երևաց որը, Ես չեմ կարծում, որ դու ենթադրում էիր, որ ես պիտի քեզ հենց սկզբից գովեմ, չէ՞։ Ոչ, իհարկե, դա կլիներ անբնական։ Սուտ է, երբ դու չգիտես ինչ անել, այդպես է դերասանուհուդ։ Նա սկսում է ավելորդ շարժումների դիմել, նա սկսում է ժամին նայել, նա սկսում է այսպես շաբլոն բաներ անել, նա սկսում է քո նման աչքի այսպես ճպճպացնել, և ես ընդհանրապես որը պիտի հասկանամ, դուք առաջի հանդիպումն է ձեր, երկրորդ, թե մեկ ամիս, թե 10 տարի արդեն հանդիպում եք։
Այդ արդյոն, եթե թույլ կտեք, քանի որ Ալեն ճանաչելով հանդերձ, ավելի լավ կլինի մենք բաժանում խաղանք։ Օ, ինչ լավ է։ Այսինքն հակագործողությունը, Ալան ոտքից գլուխ հակագործողությունը, մեծ սիրով, ես էլ եմ սիրում, ես սիրում եմ հակագործողություն և կոնտրաստ։ Գնացինք։ Փորձենք հիմա հասկանալ, թե ինչով են զբաղված ուսանողները այստեղ։ Կոնկրետ ինչ փորձ եք անում։ Կոնկրետ հավերի հարսանիք ենք բեմադրում։ Ես այնտեղ նկատում եմ, որ տաղանդը շատ տղան փորձում է նվագել։ Ինչու ես ընտրել այս մասնակցությունը։ Նախորդը շատ եմ սիրում։ Դասերը անցնում են շատ լավ, օրորի ավելի հետաքրքիր են անցնում։ Տարբեր մենք նրանով, որ երբ դառնանք ավելի հասուն, ավելի ստացված ռեժիսոր մեր ձեռագրով։ Left your heart turn, it's my devil's due, they kick and took your soul on. Այդ աշխատասիրությունը պետք, որ տաղանդը արթնացնենք մեր մեջ։ 12 տարի Չայկովսկու դպրոցն եմ ավարտել, դրա համար երաժշտությունի մոտ կողքից ռեժիսորային շատ օգնում ասեմ։ Հասկանալով, թե որքան հետաքրքիր է անցնում նրանց դասերը, ես չեմ կարող զսպել և միանում եմ նրանց շարունակել նրանց հետ աշխատել։ Ակտիվ տանգով։ Կյանքը ողբերգությունը, երբ նրան նայում ենք խոշոր պլանով, և կատակերգությունը, երբ հեռվից ենք նայում, ասել է Չարլզ Չապլինը։ Ռեժիսորներն այն մարդիկ են, ովքեր կյանքը տեսնում են բոլոր պլաններով։ Իսկ դերասանուի Ռետա Հյուզի խոսքերը թևավոր են դարձել։ Ռեժիսորները լինում են երկու տեսակի. Մի մասը մտածում է, որ ինքն աստված է, մյուս մասը ուղղակի գիտի այդ հաստատ։ Այս ամենում իհարկե կա որոշակի ճշմարտություն, որովհետև ռեժիսորը ստեղծում է, արարում է։ Թատրոնն այս աշխարհի փոքրիկ մոդելն է, և հենց այս փոքրիկ մոդելի վրա նա կառուցեց իր աշխարհը։ Արմեն Էլբակյանն իր կյանքի բոլոր փուլերը թատրոնի պատերի ներսում է հիշում։ Հոր դերասան Էդգար Էլբակյանի հետ միշտ գնում էր փորձերին, ապա ներկայացումը նայում որպես հանդիսատես։ Թատրոնը նրա կյանքի ուղեկիցն էր, իսկ բեմը խաղալիքը։ Հայրիկս խաղում էր
Շիլլերի սերը եւ սեր եւ խարդավանք պիեսում կուլիսներից նայում էի ներկայացումը ձերքս դերասաններից մեկը բռնել էր հետո տեսա որ չոր կինը լավ չի վերաբերվում հորս վերջ ձերքից փոկվեցի այդ ձերքից բռնած դերասանուն մտավ բեմ ու գոռացի ռուսերեն պապը ուբեյո Եվ այդպես ներկայացումը խափանվեց։ Սա ապագա դերասան ռեժիսորի առաջին բեմելն էր։ Նա տանը նմանակում էր բոլոր դերասաններին։ Հետո բժիշկ մորեղբոր հորդորով Արմեն Էլբակյանի ծնողները նրան արգելեցին թատրոն գնալ, բայց ճակատագիրն անընդհատ մոտեցնում էր նրանց։ Դպրոցում տոմսեր էին վաճառվում, դատական գործ պիեսներ, անջնջելի տպավորություն թողեց այդ ներկայացումը։ Եվ այդ օրվանից որոշեցի, որ ես անպայման պիտի ռեժիսոր դառնամ։ Հայրիկս ուզում էր, որ ես իրավաբան դառնամ, բայց ես թաքում գործերս տվեցի Թատերական ինստիտուտ և բարեբախտաբար, թե դժբախտաբար ընդունվեցի դերասանական բաժին։ Դերասան թե ռեժիսոր, թատրոնը նրա գենի մեջ է։ Զինվորական ծառայությունից հետո Արմեն Էլբակյանը վերադարձավ թատրոն ու սկսեց խաղալ տարբեր ներկայացումներում, բայց ռեժիսորն էր թաքնված նրա հոգու խորքում։ Թատրոնի գեղարվեստական ղեկավարն էր Հրաչի Աղափլանյանը, որ ինձ կանչեց ու ասեց՝ «Լուսի, դու շատ հետաքրքիր ռեժիսորական մտածողություն ունես, ինչի՞ չես ուզում նաև ռեժիսորայով զբաղվել»։ Եվ ուղեգիր տվեց ինձ։ Այդ ուղեգրով ես գնացի Թատերական ինստիտուտ և մի անգամից երրորդ կուրս նստեցի ռեժիսորական բաժին։ Ռեժիսորան դարձավ դոմինանտ ու արդեն շատ քիչ ժամանակ էր մնում դերասանությամբ զբաղվելու համար։ Նա սկսեց աշխարհը ներկայացնել իր լեզվով և 1990-ականներին էլ ստեղծեց Էդգար Էլբակյան թատրոնը։ Պիտի փորձես փոխանցել այն ամենը, թե դու ինչ ես մտածում այս աշխարհի մասին, որովհետև թատրոնը, որի մասին անթատ ասում են, որ այն մեռած է, բայց երբեք թատրոնը չի կարող մեռնել, կարող է այս կամ այն թատերախումբը մեռնել, բայց թատրոնը որպես գաղափար, որպես փիլիսոփայական կատեգորիա երբեք չի կարող մեռնել, որովհետև այն կենդանի օրգանիզմ է և կենդանի շփման մեջ է մտնում հանդիսատեսի հետ։ 21-րդ դարում ռեժիսորը պետք է խիստ պատրաստված լինի եւ ունենա մասնագիտական կրթություն։ Արմեն Էլբակյանը մանկավարժական համալսարանում ղեկավարում է ռեժիսուրայի ամբիոնը եւ իր փորձը փոխանցում ուսանողներին։ Այսօր դերասան ռեժիսորի հիմնական աշխատանքը Մայր թատրոնում է։ Օրեր առաջ նրա մոտեցմամբ նոր շունչ ստացավ Պեպոն եւ թատրոնի վերազինումից հետո 34 տարի անց այն կրկին բեմ բարձրացավ։ Արմեն Էլբակյանն իր կյանքի ընթացքը համարում է սպասում, կյանքում առաջնորդվում է հոր տված խորհրդով։ Առաջին խորհուրդը, որից տվեց, թե ինչպիսին պիտի լինի մարդը թատրոնում, դա էր, որ ասեց, փողի հետևից մի ընկիր, գլուխդ կախի աշխատի, փողը կընկնի քո հետևից, փառքի հետևից մի ընկիր, գլուխդ կախի աշխատի, փառքը կընկնի քո հետևից, բայց հենց հասնես փառքի, պիտի կարողանաս դիմանալ փառքին։ Հենց սա է Արմեն Էլբակյանի հաջողության բանաձևը։ Լինել թե չլինել։ Չէ, էլի տենց չէ, ավելի էմոցիոնալ, որ հասնի անձը։ Ախր արդյոմ ես չեմ հասկանում, Համլետը ի՞նչ կապ ունի հաջողության բանաձևի հետ։ Ես ասորդ եմ ուզում, ուտենց պետք կալինի, չէ ասկացի։ Կներեք, հաջողության բանաձևի փակումը չենք նկարել։ Հա, ճիշտ է, փակումն է, կանգնեք ձեր տեղերում, Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում ընկած է կամքն ու էմոցի։ Հետևեք մեզ Facebook-ում եւ դասարանը եմ կայքում։ Աշխատասիրությունը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Պետք է սկզբում ասեի, չէ՞։ Աշխատասիրություն։ Բայց ես էլ ինա դու եմ։